Բարև ձեզ։ Ես Լինան եմ Գագիկյան։ Շնորհակալ եմ, որ այսօր ձեր հյուրն եմ Տիգրան ջան։ Կարծում եմ հետաքրքիր զրույց կունենանք։ Ես էլ ասեմ, այդպես կարծում ոչ թե կարծում, այլ համոզված եմ, որ դա որովհետև այսօր ավետարքի զրույց կունենանք եւ մենք կթեղապողվենք այսօր նկարչության աշխարհ առասրաք, նաեւ գրաֆիկ դիզայնի աշխարհ, իմ ծառարում այսօր հյուրընկալել եմ նկարիչ դիզայներ, նաեւ PVC կձեռագործ հայինակային զարդերի բրենդի հիմնադիր Հայաստանի նկարիչների միության անդամ ժողովրդական ղարբետ Լինա Գագիկյանին։ Եվ ես մեկ անգամ ողջունում եմ Բարեգալուստան ե радіոյի ուղիղ եթեր, նաեւ մեր լսարանին ինչպես միշ Հանդրան եմ ռադեոյի ուղիղ եթերում եւ սկսելով ներկայացնել այդ ձեր հաջողության նոթան, ասեմ, որ ծնունդով Արմավիրից եք։ Այո։ Այո։ Եվ այրակաղակ գալու սովորելու ցանկությունը մեծ էր։ Ծնվել եմ Արմավիրում, մեծացել շատ մեծ էր ցանկությունը այրակաղակ գալու։ Անդ որուն միซ авստրիի դեպի տեղը, որ նկարչության հետ կերդաստանում կապունեցող մարդիկ կապ ունեցող ունենք, այո։ Հա, բայց փոքրս էլ եկ նկարել։ Գուցե կապեմ իմ արմատների հետ, արմատերով Սասունցի Մ, ովքեր որ շատ սիրում են երկել, բարել, իրեն ծորը լցնում են դրանով։ <table> Ավելի շատ երկու պար, այսպես մտածություն է, այպես։ Այո։ Հայրս երաժիշտ է, արմատներում ունենք։ Արվեստի մոտ մարդիկ, արվեստին մոտ մարդիկ, այո, բայց նկարիչներ չունեն։ Այլևս նել չի։ Չգիտեմ որտեղից դա ինձ մոտ եկավ, այդ ցանկությունը սեր դեպի նկարչություն, որտեղ փոքր տարիքից Երբ է դա ռังկապարտեզային տարիքներ թե արդեն դրոցական տարիք։ Կարծում եմ դրոցական տարիքներ, որտեղ չեմ էլ հիշում ռังկապարտեզային տարիքը։ Եկան մուտուցուր տարիներ, ինձ մոտ տպավորված է Լամպի Լուիսի տակ սուղ միջոցներով նկարելը այսինքն չկար մատիտներ տարբեր տեսակ գույների թղթեր եւ այլն կար ծուրտ մեկ սենյակում բարփած բոլերով ընտանեկան համամներով չէ նույնիսկ մատներն էին սարճում այո կար հետաքրքիր զրուիցներ եւ ինչ որ գործողություն որը որ պետք է արվեր դա ինձ համար նկարչություններ այս հետաքրքիրը որ շատ շատ այս ժամանակ ընդերցանությամբ է ինձ բաղվում նույն այդ մոմի լուսիտակ հա լամպի լուսիտակ բայց դուք նախընտրեցիք մատիտն ու դուխտը այո Չնեած որ հայաց լեզվի ուսուցչուհիս միշտ ասում էր, որ դու պիտի գրես, որտեվ ինձ մոտ շարադրություններ գրելը շատ լավ է ստացվում։ Այդ ժամանակ գնահատման համակարգը 5 էր, ամնաբարձրը 5 եւ 5-եի ստանում եւ տակը բավականին երկար շնորհակալական խոսք, որ ինչպես կարելի է սա տարիքի երախաձան շարադրություններ գրի։ Շատ սիրել եմ ստեղծագործել, կապչունի գրելու բայց գույների աշխարը ինձ համար շատ ավելի հետաքրքիր էր գույցը նրագություն աշխարն էր ձերը գույցը ի՞նչը կարող ասել այ հիշենք է այս ժամանակwidehatցի առաջին պատկերները երբ ձերքիտակային այդ մատիտները ᱥեւ սպիտակ հա ոչ բազմագույն քիմիկվա հա վաճառքում եղած այդ գերժամանակակից չգիտեվ լո մաստերները եւ այլեւայլ ինչ էի սիրում պատկերել իշն ասած չեմ հիշի մանրամասն, բայց գիտեմ որ իմ ընկերուհին, մեր հարևանուհին ուներ գුණավոր флоմաստերներ եւ այդ флоմաստերների գույները ինձ համար շատ հետաքրքիր էին, համբեր սպասում է երբ է ինք հանդիպելու որ ինքը թույլ տար ես դրանցով ինչ-որ բաներ գծեի։ եւ ինչե որ հայրիկիս ընկերը ապրում էր ԱՄՆ-ում Ինձ ուղարկեց հետաքրքիր գුණավոր մատիտներ, флоմաստերներ եւ դա ինձ համար մի մեծ աշխարհ էր։ Ես հիշում եմ այդ դպրոցական տարիներին, երբ այդ флоմաստերները արդեն այսպես հրաժարվում էին ծառայելու մեզ, որցում էին հաստպի տային լույսը։ Այո, ես ինձ շատ էլ գիշեկ։ Մինչեւ վերջին հարաբերությունը գույն տալու օկտագորել եմ այդ նյութերը այսօր արդեն իր ժամանակակից հանգնական բիթուկների աշխարհ այդ խնդիրը ունի, բայց այն ժամանակ ես հիշում այնենք փորձում էինք ինքնակապեր կերկարացնել այդ флоմաստերների կյանքը։ Եվ ինչպես ներռակցան այնտանեկի անդամների, չգիտեմ, դպրոցում ինչ էին ասում, տեսնելով ձեր նկարները։ Դպրոցում շատ սիրված եմ եղել որպես նկարչուհի եւ բոլոր միջոցառումների կենտրոնում կանգնած եմ եղել ես։ Նույնիսկ վերջին Զանգերի մեծ պոստերները հանձնարարում էին ինձ որպես փոքր երեխա ես նկարելու այս ամբողջ ընթացքը ռեկովերալու եւ շատ լավ է ստացվում։ Չգիտեմ հետաքրքիր էր ամեն այն դեպքը, որպես նկարչուհի դպրոցում առանձնանալու, երևի դա էլ ինձ ավելի Ցուցահանդեսին հերթը չհասավ դպրոցական։ Դպրոցական ցուցահանդեսին հերթը չեմ հիշում հասավ թե ո՞ջ բայց հիշում եմ որ ինչ որ միջոցառման ինչ որ մրցույթի մասնակցեցի դպրոցական տարիներում հայկական ղերբի ստեղծման եւ գրավեցի առաջին հորիզոնականը Ինչ էիք առաջարկել Պահպանված ունեմ նույնիսկ այդ նկարը սարդարապատի արյուծներն էին կենտրոնում ինչ որ թուր արձիվ չեմ էլ հիշում ավելի կոնկրետ բայց նկարն ունեմ պահպանված Ընկպետական զինանշանի ձեր կարծիքով Այո այո եւ գրավելով առաջին տեղը ստացա գումարը հարական գումարային մրցանակներ, որը այո, առաջին շատ ոգևորող եւ անմոռաց մրցանակներ, որը որ երեւի էլի ինչ որ ձեւով ինց շարժարիթեր այդ ամենը շարունակելու։ Այո։ Լինա, մի բա կտրվենք այդ տարիներից եւ գանք այսօր, հա, այսօրվա ժամանակահատված յուրական ճանապարհ ունի իր աշխարը։ Հմ։ Մենք էլ փորձենք այսպես է գլոբալ դիտարկել, ի՞նչ կա ձեր նկարչական աշխարհում։ Որսկա եւ գույների մասին է, եւ պատկերների մասին է առհասարակ, եւ ասելիկ հինական այնչա, ինչ չի այն ասում։ Գիտեք, դա այն աշխարհն է, որը ոչ մի այլ տեղ այն ինքնա արտահայտման աշխարհն է, որը ոչ մի այլ տեղ չկա։ Եվ ես միշտ նախընտրում եմ դրա մասին չպատմել բարերով, այլ ցույց տալ աշխատանքով։ Դա երվական աշխար է, դա ու ուցե եւ մեր ռեալ Դա ինքնա արտահայտման աշխար է, ես կասեի, որտեղ այո։ Իսկ այնի՞ միջոցով եք փորձում արտահայտել։ Ինչ կա ընդքը։ Դա ու ների բազմազանությունը կամ ուցը մոնովիճակե գույների այսօր որովհետեւ այդպեսին նկարչությամբ ես ինքս չեմ զբաղվում, ստեղծում եմ զարդեր, որտեղ գերիշվում է մեկ գույն, փիրուզագույնը, եւ այդ գույնը ինձ համար անսահման է եւ նրա մեջ կան բոլոր գույների խառնուրդները, կարելի է էսպես ասել։ Մենք դեր կգանք, հա, բիզնես նախագծին։ Մինչ այդ այ որովհետեւ նկարչու այդ անցած տարիները, եթե մենք փորձում ենք էսպես հա, անցկացնել հոշարացյալ տակ, հիմնական աշխարհ, հիմնական գույնը որն է եղել։ Բոլոր գույները ես երբեք չեմ կարողացել որևէ գույն առանձնացնել։ Գիտեք, բազմագույնը բազմաթիվ։ Այո, այսինքն որտեւ հենց այդ գույների աշխարհն է ամենահետաքրքիրը, որտեղ կարող ես երկու գույն խառնել իրար եւ ստանալ երրորդ գույնը դա չգիտեմ շատ այդպես դուք ամբողջ պալիտրան միշտ օգտագործում ի՞նչու եմ հարցնում որովհետեւ շատ նկարիչներն ավելի ասում են մեկ ընդամենը self-spitaki կողմնակից են ճիշտ է ես սիրում եմ բոլոր լիները այո դուք ավելի բազմագույն տարբերակով լինա վերադառնանք իմ հարցին այ ես սխալվա չեմ եթե ասեմ որ իսկապես նկարիչները կյանքին նայում են մեկ այլ աչքերով այլ プリзмаյով Եվ այ դուք էլ այդ մասին քիչ առաջ հա փորձում եք էսպես մտելնալ, ինչով է տարբերվում այս sovrական, հա, մեր հայացքը, ովքեր մասնակից չեն եւ այ ձեր մտեցումը կանքին։ Ճիշտն ասած, ձեր հայացքով չեմ կարողնալ աշխարհին, բայց կարող եմ ասել, որ նկարի չեմ դրանից է, թե, չի գիտեմ, մարդկային տեսակն է ուրիշ, շատ հաճախ զարմանում եմ ես այնտեղի բաների վրա, որ ինչ կարելի է մարդկային էակը իրեն նման բաներ թույլ տալ։ Չգիտեմ, դա նկարչությունից է գալիս, թե մարդկային տեսակից է գալիս։ Ինձ համար գեղեցիկի պահպանումը, բնության պահպանումը շատ կարևոր դեր է։ Դեր ունի, շատ կարևոր դեր ունի եւ բնության մեջ ամեն ինչ գեղեցիկ է։ Ձեզ համար է, բնությունը բոլորիս համար կատարյալ է, բնությունը չենք կարող, հա, ինչպես պատմությունը չես կարող վերախմբագրել, այնպես էլ բնությանը չես կարող։ Ընկերների մոտ ինչ-որ մի ժամանակ աստի։ Եթե չփչացնես բնությունը, չի ախտոտվի։ Այո, այո, հենց դա իմ ասածի մեջ դա կարդ թակնված, վայելել ամպերը, ամպերի գեղեցկությունը կամ չգիտեմ, լսել անձրևի ձայնը կան մարդիկ ովքեր իրենց համար անհասկանալի է դա ինչ է նշանակում 마իրամուտի վայելել կամ կա, 마իրամուտի մկենայելուսամուտից վայելել հա գեղեցկությունը բռուսած սարերը լուրնստել ժամերով լուրնստել եւ նայել ինչ որ մի կետի դրա մեջ ես կարող եմ եւ ինքս ինձ գտնել եւ ամփոփել եւ փորձել հասկանալ ինչու է այսպես ստեղծվել ո՞նց կարա այս այս կատարյալ լինի բնությունը գուցե դա է տարբերությունը չգիտեմ այո նա դեռ շումարձում հայտնվում էս եւ նա ես այդ բնությանը եւ կարծես ինչպես ասում եմ մարդու այդտեղ մատ չի կպել այնքան կատարել այնքան գեղեցիկ ասես կենտոնիկ գտավ է այրաջիկը։ <խի> Կամ բնության մեջ կան էնպիսի տեսարաններ, որ ես եւ ամուսինս հաճախ խոսում ենք, ասում են՝ այ հիմա որ սա նկար լիներ, կասեն՝ ուղակի նկարել է, բայց տես սա բնությունը ինքն է ստեղծել եւ նկարի չկարողացել դա վերա։ Ձեռներին կանաչ, այ այդ օտարները։ Այո, կամ գույները, գույների այդ խառնուրդը, չգիտեմ, դա մի շշմելու բան է, չգիտեմ, ինչպես այդպես։ Իսկ եթե վերածում ենք այդ կտավային մտածելակերպը, հա փորձում ենք, այսպես, փորձում ենք դեպի կյանք, դեպի արորյակյան, այնպես քիչ առաջ դուք մասնակիտությունները թվարկեցիք, հա, որ նկարչություն կա բոլոր մասնակիտություններում, նայ վայսկայ արորյակյանքում, այդ մտածելակերպը դես օկնում է։ Չէ, միանշանակ օկնում է նամանավան խոհանոցում։ Շատ է դա, նկարչությունը եւ խոհանոցը։ Շատ սիրում եմ խոհանոցը եւ Ա, համանային դեպքում ասում են որ ին պատրաստած ուտելիքները միշտ տարբերվում են գուցե այդ համերի համադրությունը ես երբեք ինչ որ ցանկով ուտելիք պատրաստած չկամ անպայման mm -hmm. համեմում եմ այլ բաներով ին պատկերացումներով ինչ որ ինպրովիզներ եմ անում եւ դա ը քանկում չգիտեմ կարող եմ ասել որ նկարչությունը բերում եմ խոհանոց եւ շատ հետաքրքիր է ես քայ համերի դիզայն կան նպատակ նաեւ ստանալու գունային գամմա այս կամ այն ուտելից անպայման որտեւ մատուցվող ուտելիքը պարտադիր պետք է գեղեցիկ լինի առանց գեղեցկության չգիտեմ ինչպես կարելի է ուտել օրինակ ոչ գեղեցիկ մատուցված բաները եւս այո այս գույներից շատ հետաքրքիր կտավ ստանալ անպայման Ես վեսունեմ ցած մի մեծ ալբոմ, որտեղ որին նախաճաշներն են նկարված, իմ մատուցած, այո, բոլորն ասման, ի՞նչ էլ հավես ունես, լծրու քերեք անցի առաջ, ասեմ, ոչ, դա ո՞նց կարելի է։ ը խոսեք մի փոքր այ սահմաններից նկարչության եւ դիզայնի միջեւ։ Հա, շատ շատներ, ովքեր հիմա ասեմ լսում են, մեզ բնականում կարպչուն է սա սփորեզի հետ, ինչպես նաեւ էս, այ որտեղ ավարտվում այ ձեզ համար նկարչության, սահման եւ սկսվում է դիզայնը եւ հակառակը ահ դա ցե կինք համար ակադեմիական գիտելիքները շատ կարևոր են եթե ճունես հիմք կրթված ես դու որպես օրինակ նկարիչ ինչ էլ ստեղծես միևնույնն է խարխլվող տեսք ունի ճես կարող կառուցել տուն առանց հիմքի եթե տիրապետում ես նկարչության կանոններին եւ այլն կարող ես ինքնաարտահայտվել բոլոր տեղերում այնպես եւ գրաֆիկ դիզայնում այսօր շատ կան գրաֆիկ դիզայներներ ովքեր որ սովորում են մի քանի ծրագրեր կարողանում են մի քանի լոգոթիպեր եւ այլն պատրաստել եւ իրենց անվանում են գրաֆիկ դիզայներ։ Դա մի քանի ամսվա կուրսեր, իհարկե, սերտիֆիկատ եւ ավարտ։ Ես ինքս այսքան տարիների փորձ ունենալով հանդերձ նույնիսկ վախում եմ ինքս ինձ կոչել գրաֆիկ դիզայներ, որտեղ դա բարթ է պիտի դու այնքան հաստուն եւ կայացած լինես, որ այդ կոչման արժանին լինես։ Էնպես որ նկարչությունը շատ օգնում է գրաֆիկ դիզայնում եւ աչքը դինչպես որ ոք աչքն է ֆիքսում ամեն ինչ կամ ճիշտ տեսնում, չեն կարող էլ ինչ որ մի քանի ծրագրեր սովորած եւ չեմ ուզում ваты բանել որևէ մեկին բայց հիմնային հիմքի կրթությունը շատ կարևոր է եւ կապչուն եթե դու սովորել ես ը պրոֆեսիոնալ նկարչություն որտեղ ինքն է արտահայտում կգտնես կամ որտեղ կունենաս արտահայտչամիջոց այնտեղ հաստատ տարべる ես իսկ եթե նկարիչը անտեսում է այդ դասական օրենքները Եվ ասում էս ազատ նկարիչ եմ, հա ինչպես ասում են, եւ ես ունեմ չեմ, իմ աշխարհը։ Դեմ չեմ, եթե տեսնեմ նկարչի ազատ ստեղծագործող նկարչի հիմքը։ Այսինքն տարիներով նա ուսումնասիրել է դասական նկարչություն, ակադեմիական նկարչություն եւ այսօր որոշել է ազատ ինքնա ինքնա արտահայտվել ինչու ոչ լինում են նայվ այդպեսի այդ այդ բاهرի տեսելով բոլոր բասական օրեքը այո այո չես կարող անտեսել ինչ որ միտեղ հաստատ օկնում է ո կո գիտելիկը կո գույնի անկալումը կո գծի անկալումը զգացվում է անպայման բայց ազատ ինքնա արտահայտվելը շատ կարևոր է նաև, չես կարող դու միշտ ինչ որ կանոններով առաջ գնաս, այդտեղ հաստատ կմնաս նույն կետին։ Այնպես նորաձևության մեջ, չէ՞, բնականաբար բոլորը գիտեն դասական այդ տարբեր հալուկերը, բայց այսօրվա մոդելորները այնպեսի բաներն անում, որ քիչ զարմացնեն եւ այդտեղ ոչ մի դասական բան չկա հելևս։ Կարող է լինել, ես միշտ օրինակ եմ վերում, ոնց կարող ողագրություն չի մանաս հայոց լեզվի մեջ եւ գրես մեծ-մեծ տեքստեր եւ դա ճիշտ լինի։ Գուցե արտահայտվես, միթքդ գեղեցիկ լինի, բայց դա գրագետ չի լինի։ Իս գրագիտությունը շատ կարևորում եմ։ Իսկ այ գրաֆիկ դիզայներն է աշխարում այն ուներ վա կան սահմաններ ձեզ համար, որոնց դուք կամ օրենքներ, որոնց դուք միշտ հետևում եք։ Այո, ես շատ սիրում եմ մինիմալիզմը, շատ ախոստել չեմ սիրում։ Փորձում եմ ամեն աշխատանքում լինել լակոնիկ։ Այսօր վա Պատվիրատուն, հայսպես ասենք, ինչի՞ պահանջում, ավելի շատ մինիմալիզմի մեջ, թե ինչքան ճոխ, ինչքան շատ լինի գույնը, այնքան լավ։ Շատ տարբեր են պատվիրատուները, չնայած ես շատ քիչ եմ աշխատում նման պատվիրատունների հետ, կան եւ շատ ոսկեգույն կարմիր, չգիտեմ, ինչ, էս է լինի, էն է լինի, էն է լինի եւ կան պատվիրատուններ, ովքեր որ շատ նուրբ, ուզում են մինիմալիստական ոճով արված ինչ-որ աշխատանք։ Ուրեմն դառնանք դարձալ, հա, արորյային կյանքին ձեր աչքերով այդ կյանքը ավելի շատ մեզմոթի մոտ դեպի մինիմալիզմը, թե թե՞ դեպի ģերհագեցած ճոր խելայախ մի բան։ Շատ բարդ է հարցը, իրականում, որտեվ այստեղ կա հակասություն, որտեղ կա ģերհագեցվածություն, պետք է փորձել գտնել մինիմալիզմը, որտեղ մինիմալիստական մոտեցումներն պետք է ģերհագեցնեն։ Այո շատ դիվանագիտական հետարքիր պատասխան։ Խոսենք սեփական բիզնեսից։ Լինա եթե դեմ չեք, երբ պահը հասունացավ, ապա հա ընտանիքը կար, աշխատանքը կար այն ամենայինիվ կոմերցիոն տեսանկյունից ամեն ինչ բարեհաջող էր, բայց որոշեցիք սեփական դաշտ մեկնել, սեփական բիզնես հիմնել, դա 2012, հա, այսպես։ Այո, երբ մոտավորապես 2012 թվականներ, երբ ես գտնվում էի վիզ արྩակուրթում եւ ժվել կարելի է այդ ընթացքում ուղակի ստեղծագրող կնոջ համար չէի կարող այդպես նստել եւ սկսեցի ինչ որ բաներ պատրաստել, որոնք որ երկար տարիներ փնտրել եմ եւ չեմ գտել։ Յուրահատուկ զարդեր, որոնք որ չեն լինի ֆայլուն կամ, չգիտեմ, աչք ցակող, բայց կլինեն միևնույն ժամանակ արվեստով հագեցած յուրահատուկ եւ նկատելի։ Իսկ ինչու զարթերի մասին հարցեցիք մտածել։ Ես շատ սիրում եի զարթեր, կերբ առանց զարթերի երբեք չի եղել, շատ-շատ զարթերով եմ միշտ եղել։ Հիմա մի քիչ քչացել է, երևի թե գործից ելնելով կամ զարթերի հետ շատ աշխատելով, չգիտեմ։ Իվերջո դաշտը հագեցած եմ միշտ այդ առով Հայաստանում, մի քիչ չկան մտավախություն որ այի ինչ տածք։ Ես չեմ մտածել բիզնեսի մասին, Տիգրան ջան, երբեք։ Ես ստեղծել եմ զարթ, որը որ կգրել եմ ինքս առաջինը եւ շատ հետաքրքիր էր որ հետաքրքրության արժանացավ մի ቱրիստի կողմից եւ նա խնդրեց իր համար պատրաստել նմանատիպ զարթեր ասած խնդրում եմ հերինակին փոխանցեք թող ինձ համար նման mm. զարթեր պատրաստի եւ մեկ sense սկզբում ուզում էի մերժեի հետո ցի շատ լավ ինչու ոչ ու այդպես կարելի ասել սկսվեց զարթեր պատրաստել եւ վաճառելու գաղափարը բայց ինքը այսօր նույնիսկ շատ դժվար է ես վերաբերվում փավջիկին որպես mm -hmm. բիզնես, քանի որ դա իմ իմն է, իմ ինձ անից պոկելը շատ դժվար է։ Համենայն դեպս փորձում եմ այդպես անել եւ թողնել, որ ինքնն ապրի իր կյանքով, չէ որ մի օր ես չեմ լինելու, բայց ինքը հաստատ լինելու է։ Անվանումն հասկացանք, որ Ezit Piaf-ի հետ կապ ունի, իսկ ով է հուշել Ձերն է, միտքը թե։ Իմը չի, իմ մեծ ընկերներից մեկինն է կարող է մէդպես անվանել։ Անտաթ փոճուր տարիքից ինձ Piaf-իք, Piaf-իք էր անվանում, ես էլ չգիտեի դա ինչա նշանակում, ու տենց մնաց Piaf-իք ու առաջին զարթը վաճառելուց հենց անվանեցի, ինքնաբերաբար ստացավ Piaf-իք անվանումը սիրվեց անվանումը կար կարտիկ կար միթք որ ուզում էին փոխեի որպես արդեն լուրջ բիզնեսի անուն եւ այլն շատ հարցումների արդյունքում հասկացավ որ սիրված անուն է դարձել բացողնեցին գայո ինչfor հետաքրքիր թեթև անվանում ստացվեց հիմքում այ ոչի արումով հա ինչն է անցած ինչով է տարբերում Եվ արջայուղական չոր ամենակարևորը այո ամենակարևորը մեր բոլոր զարդերը արվում են зерքով նկարվում են зерքով աստեղով մետաղի վրա դա շատ կարևորում եմ որ ամեն կտոր աշխատանքի վրա երկարատև մտորումներ եւ աշխատանք է տալում բացի զարդ լինելուց կամ ինչ-որ իր վաճառելուց նա իր մեջ կրում է արվեստի փոքր մասնիկ ը կարելի ասել կրելի արվեստներ են մի կտոր արվեստ է որը կարող ենք կրել եւ ամենակարևորը այդ մի կտոր արվեստը չկրկնել բոլոր աշխատանքները եզակի նմուշներ են եւ չեն կրկնվում այո եւ փիրուզագույնն էի ինչպես դու փիրուզագույնը լատունի օքսիդն է թթվային միջավայրում դա բնական իր կանաչ խավն է Դա լեկավ այնտեղից, որ շատ սիրում էի, շատ ինձ գրավում էին հնաոճ զարդերը, փորձեցի գնել հինը, նորաոճ մտեցի མ་մփ Այնո՞ւմ աննիվ գողուն, որը ձերն է։ Այո, այսօր արդեն կա, դա փիրուզագույնն է։ Կինոբիզնեսում առհասարակ, հա, այն ինչա ձեզ հուշում։ Շատ հետաքրքիր բան է դա, նոր եմ գիտացում կնոջ բիզնեսը ճիշտ է գույցը այո գույցը եւ սկզբում ինտուիտիվ բիզնես է բայց հետո ավելի տղամարդը հենց կոնկրետ ճոր բիզնեսով է առաջնորդվում կարծում եմ գույցը եւ կան կանայք այդպես են անում բայց արվեստագետ կնոջ բիզնեսը այստեղ ստեղծագործող ստեղծագործող կին աշխատենք իսկ ուրիշ է ամեն ամեն դետալում նա ստեղծագործող է ստեղծագործ է եւ այդ դիսկ պատճառով տարբերվող։ Իսկ այ բաժանման ողա երբ այ ստեղծա գործել է, ի վերջո հա մտքի թրիճկը վերածվել է այս կամ այս արթի եւ այն պետք է վաճառեք։ Շատ բարդ է լինում աշխատանքներ կան, նույնիսկ շատ դժվարությամբ է բաց թողնում ինձանից, բայց միևնույնն է, շատ գեղեցիկ է եւ որ տեսնում ես դիմացինի վրա կո կատարած աշխատանքը, այդ ամենը արդեն հաղթահարել եմ եւ փորձում եմ ուղակի հիանալ։ Ես միշտ այ մտածել եմ, հա, այդ արմով երբ միախառնվում են բիզնեսը եւ ստեղծագործական միտքը։ mm -hmm. Այստեղ չի լինում կոմերցիան, որն է շահում։ Կոմերցիան շատ գումար աշխատելու ձգտում է, թե ստեղծել այնպիսի բան, որը հոգին է պահանջում երկրորդ տարբերակը որտեվ ինձ համար հենց այն դեպքում է կարևոր ստեղծել մի բան, որը որ, որ ոչ միայն դատար կաշխատանք կլինի կամ, չգիտեմ, զուտ վաճարքի միջոց կլինի, այլ Եվ, այդ մի կտորը կապրի դարերով, կապրի իր հյուրահատկությամբ, իր սիմվոլիկայով, չգիտեմ, դա ինձ համար շատ կարևոր է։ Բայց նաև կա այդեղ պահանջարկ, ասված է որ հապիդի ուննա իր այդպես մոթեցունները, իր օրենքները հիմա կարող ես վաճառել։ Ես ստիպված ես գնալ զիճումների այ այստեղ։ Ունեցել ենք նման փորձ, ամինոսկզբում զարթերը ընդհանրապես չենք փայլեցնում, շատ ավելի հնա ոճին, խամրած, հենց գաղապարը այդտեղ էր կանոն, բայց տարեց տարի հասկացավ որ մարտիկ նախընտրում են ավելի մշակված, փայլեցրած, զարդեր եւ ֆորցեցինք գնալ դեպի դա, բայց չկորցնել նաեւ այո, անհատականություն։ Ինչն է դա արդյունքը, որ իմ այ իմ այսպես այս բիզնեսի աշխարհին գեղեցիկները ճիշտով որ սյուրն կալվում են մեծ մասի մոտ, հա, այդ բիզնեսի տեսի բիզնես տանող միտքը հղացել է հենց այժմանակ երբ ալիկը պիտի ծվերը կամ ծվելուց հետո երբ տան դի եղել է պարապ պարապ ժամանակ միտքը հղացել եւ որը հետագայում վերա վերաճել է հսկա մի մեծ բիզնեսի որտեվ այդ ժամանակ քինը կնոջը թվում է կոնկրետ ինձ աշխարը վերջացա վերջ դու այլևս չես կարող ունենալ կարիերա քանի որ նոր ես կյանք մտնում ես պատկերացնում որ այդ պահից հետո դեռ կյանքը պիտի շարունակվի ու շատ ավելի գեղեցիկ ձևով այդ պահին քեզ թվում է վերջ այստեղ դու կանգնել ես այլ տեղ չկա առաջ գնալու պիտի ճաշես, փես լվաց կանես եւ alın եւ alın եւ փորձում ես անպայման դուրս գալ կենցաղից ինձ մոտ այդպես է եղել դուրս գալ կենցաղից եւ ինքնն արտահայտվել ինչ որ վայրում որը որ կենցաղից դուրս է այդ նաեւ համավարակի ժամանակ եւս շատ շատ էին համըղել այդ պարապուրտը տանը նստած ժամանակ որպես ինչ որ բան նախաձեռնեն եւ Ինչ որ նորespèce վորակները գույներ յուրական չուր իր համար բացայտել են այս։ Դա մնա espèce դրական կողմերից մեկն է, մահվորակի հතරում։ Մենք չխոսեցինք նախասերություններից առհասարակ, ազատ ժամանակ, հայ ընտանիք, գործ, բիզնես, ելինչը, ելինչը կա այդ ցանկում։ Ինց համար ազատ ժամանակոր։ Այո, ինց համար ամեն ազատ ժամանակ, եթե կա կամ եթե չկա, ես ստեղծում եմ հաթուկ սարեր գնելու համար մակուր օդ բնություն, բուսականություն, վայելելու բնության սոսական հատվածները, որտեղ այնտեղ կա մի բան, որը որ ինձ ուժ է տալիս էներգիա ստեղծագործելու կամ քաղաքի աղմուկից հեռու, քաղաքի քաղաքի հոտերից հեռու, մի լռություն, մի հանդարտություն, չգիտեմ, մի ուրիշ աշխարհ, որը որ կարող եմ անվանել իմ ամենասիրելի հոբիներից մեկը ճանաչել կարմիր գրկում գրանցված բույսերը, պահպանել դրանք։ այդպես։ Լինա, բուն նկարչությունը չեք կարոտում։ Եվ ինչո՞ւ նկարչությունը միության մոտ։ Շատ արդար. եմ կարոտում, շատ-շատ, բայց ունեմ երազանք միշտ ասում եմ դեռ կգա այդ օրը այդ ծերության տարիներին կվերցնեմ մեծ կտավներս ու կգնամ սարերի գագաթին նկարելու ես հույսում միակյուն, եմ որ անպայման գալու է այդ օրը սակայն այսօր ինչ խոսք դա շատ դժվար է անել այս ամենի հետ ունենալ աշխատանք ունենալ բրիթ փակեց այո ունենալ ընտանիք մեծացնել բալիկներ եւ կտրվել եւ ստեղծագործել կտավներով բարթ է, բայց կլինի անպայման կգայի ժամանակը։ Տարբեր մասնագետներ ասում են, որ նա երբ ունենում ենք դաثار մասնագիտական, հետո վերադառնալը մի փոքր դժվար է։ Նկարիչների մոտ կա՞ էսսի բան։ Ա Այո, կա, որովհետեւ ինձ ի՞մա թվում է, ես մոռացել եմ նկարչությունը, սակայն ամուսինն է ասում, որ այդպեսի բան չկա, եթե վերցրեցիր վերցինը, անպայման <coughs> կկարողանաս նկարել։ Ինչքան հարցի մյուս կողմն է դա այո բայց այդ վախը որ պիտի նորից վրցին վերցնեմ եւ ինչ որ ճեվով ինքնն արտահայտվեմ կա ամենայն դեպքում ինձ թվում է մոռացել եմ չգիտեմ մտակրկիրյան հաջողությունը դես համար ինչ է երջանկությունը որտեւ հաջողության ակնթարթները նկատելը Ամենամեծ երջանկությունն է, որ ես երբևէ ունեցել եմ։ Իսկ միշտ է հաջողվում այս նկատել երջանկությունը, որովհետեւ մենք շատ-շատ դրս ապրում ենք, հա, այսպեսի ղելայով։ Երևի ես բիթում, որ շատ հաճախ հա, մեր կողքին է։ Գուցե մոդ է, բայց չենք նկատում։ Nie, այդ երջանիկ մարդկանցից են, որ կարողանում է ամեն պահի երջանկությունը ապրել։ Ես ասա երջանիկն եմ, որ ում ես մաղթել հաջողություններ նորանոր, եւ այո, թող լինի այնպես ինչպես ստեղծագործ միտքն ու հոգինը մնա շնչում ազդում դողլինի այն օրը երբ հաջողվայ անուններին դարձալ հա men menak լինել մոլբերտի հետ գտավի հետ միասին եւ մտքերը հանցնել վրձնով թղթին շնորհակալ եմ եւս մեկ անգամ այսօրվա զրույցի համար հրաժեշտանք նայեմ էլեսրանին հաջողության նոտաներ նոտան ուղիղ հետերում ձեզ հետ դիգրան հարությունյաններ կհանդիպենք